Vladimir Vartanyan Amatsyuk. Ազգային ժողովի հարգարժան փոխնախագահ, հարգելի գործընկերներ, դատական իշխանության հարգելի ներկայացուցիչներ, մենք այսօր երևույթ է կատարում ենք դատական իշխանության բնագավառում վերջին շրջանի ամենամեծ ընդլայնումներից մեկը, այսինքն երբեք միանգամից 10, իսկ հաշվի առնելով ձևավորումը նաև վարչական պալատը 15 ըստ էության, 13 դատավորով մեր վարչական, գրեք, վճռաբեկ դատարանը չի ընդլայնվել։ Այս ընդլայնումը պայմանավորված է մի շարք հարցերով, որոնցից մի քանիսը արդեն այստեղ հնչեց. դատավորների ծանրաբեռնվածություն, գործերի քննարկման ժամկետների նվազում, անհրաժեշտություն ունենալ հակոռուպցիոն դատարանների համապատասխան դատաիրավական բուրգ, որպեսզի ապահովեն գործերի ավելի արդյունավետ իրականացումը։ Իհարկե, այն ընթացակարգը, որը նախատեսված է վճռաբեկ դատարանի դատավորների ընտրության համար, բավականին բարդ է և չեմ ուզում օգտագործել խնդրահարույց արտահայտությունը, որովհետև վերջում սա համանրական կարգավորում է, բայց ենթադրում է որոշակի առումով քաղաքական մարմնի հետ դատական իշխանության շփում, և այս շփումը չպետք է դիտարկվել որևիցե եղանակ որպես իշխանությունների տարանջատման սկզբունքի խախտում, այլ ընդհակառակը հնարավորություն իշխանության բոլոր թևերին միասին մեկ հարթակի վրա խոսել և լսել այն խնդիրների վերաբերյալ, որոնք բարձրաձայնվում են։ Այս երակում ընդգրկված դատավորի վճռաբեկ դատարանի դատավորի բոլոր տեկնացումներին ճանաչում են բավականին երկար և միայն և միայն դրականը պետք է ասեմ բոլորի վերաբերյալ, թե մասնագիտական, թե արժեքային, թե բարոյական և թե այլ առումներով։ Մենք այս հանձնեց այս երակի ունենք դատաիրավական բնագավառում բավականին երկար աշխատանք տարած անձանց, որոնցից յուրաքանչյուրը իրոք մեզ ներդրում է ունեցել, ունենում և համոզված եմ, որ կունենա նաև հետագայում Հայաստանի դատաիրավական զարգացման գործում։ Իհարկե երեքից պետք է ընտրենք մեկին, ընտրելու ենք առաջնորդելով այդ չափանիշներով, առաջնորդելու ենք պրոֆեսիոնալիզմի, արժեքայնության, առաջնորդելու ենք այն սկզբունքներով, որոնք ներդրված են սահմանադրության մեջ, և առաջնորդելու ենք նախև առաջորդենքով և մեր սեփական համոզմամբ։ Հարգելի գործընկերներ, իհարկե մենք չպետք է մոռանանք, որ դատաիրավական բարեփոխումները դրանք մեկ կամ երկու փուլանի գործընթացներ չեն։ Դատաիրավական բարեփոխումները լինելու են պերմանենտ, դատաիրավական բարեփոխումները զարգանալու են, որտեղ հասարակական հարաբերություններն են զարգանում, դատական բարեփոխումները իրականացվելու են, որովհետև անհրաժեշտություն է առաջանալու պարբերաբար անդրադառնալ և լավարկել դատական իշխանության աշխատելաոճը։ Մենք տեղափոխել ենք թվային դարաշրջան և սա առավել կարևորում է էլեկտրոնային արդարադատության իրականացումը։ Մենք պետք է հասնենք մեր բարեփոխումների նրա, որ դատավորը հնարավորինս քիչ զբաղվի ռուտինային աշխատանքով։ Այն աշխատանքները, որոնք հնարավոր իրականացնել ինքնաշխատ եկանակով, պետք է ապահովվի և պետք է իրականացվի։ Ձեզանից յուրաքանչյուրը վճռաբեկ դատարանում ունենալու է մեկ կարևոր առաքելություն՝ ընդգծել, բացատրել, հիմնավորել այն, թե ինչի համար է ստեղծված վճռաբեկ դատարանը, ինչ գործառույթներ այն պետք է իրականացնի և ինչպես է հանրության մոտ ընկալվելու վճռաբեկության ինստիտուտը որպես այդպիսին։ Ցավոք շատ դեպքերում մեր քաղաքացիները, նույնիսկ չարադառնալով օրենսդրական կարգավորումներին, փորձում են այսպես կոչված սպառելով դատական ատյանները հարցը, հասկանալով, որ հարցը այդուհանդերձ արդեն իսկ լուծվել է և այլ լուծում չի ակնկալում, որովհետև կա և վճռաբեկ դատարանի նախադեպային համապատասխան որոշում և մի հետ համապատասխան որոշումներ, այդուհանդերձ փորձում են օգտագործել այդ բոլոր ատյանները։ Շատ դեպքերում քննադատելով, օրինակ, վճռաբեկ դատարանի դիումների վերադարձնելության հետ կապված։
Ես հիշում եմ մի պահ կար, որ Վճռաբեկ դատարանի կոմիս վերադարձված դիմումների տոկոսը կազմում էր մոտ 98%, եթե սխալվում եմ ուղեկինս, բայց արդյոք սա օբյեկտիվ, թե սուբյեկտիվ ցուցանիշ է, դժվար է այս պահի դրությամբ ասել. Ենթադրում եմ, որ այն ունի և օբյեկտիվ, և սուբյեկտիվ բաղադրատարեր. Օբյեկտիվ, որովհետև այո, քաղաքացիները դժվար են ընկալում շատ դեպքերում, որ վճռաբեկությունը դա վերաքննություն չէ և կա համապատասխան առանձնահատկություններ, և երկրորդը, այո, կար ընկալում, որ Վճռաբեկ դատարանը շատ դեպքերում փորձ է կատարում այդ ընտրության մեջ կենտրոնալ մենակ ֆոգրատիվ, սակավատիվ գործերի վրա։ Հասարակության մոտ այս ընկալումը փոխելու հարցում դուք լրջագույն դերակատարություն պետք է ունենաք։ Եվ իհարկե, որոշ խոսում են նրա մասին, որ դատավորների թիվը քիչ է, ես էլ եմ սա մասին շատ խոսել, ավելին ասեմ, ես երևի թե ամենաշատ խոսածած պատգամավորն եմ դատավորների թվը կազմի ընդլայնման առումով, բայց միայն դատավորների քանակի ընդլայնմամբ խնդիրը չի լուծվում։ Անհրաժեշտ է նաև, որպեսզի դատավորը կարողանա արդյունավետ օգտագործի ժամանակը, և ամենակարևորը դատավորը իրավունք չունի կներեք մի քիչ գուցե ոչ խորհրդարանական, բայց ժողովրդական լեզվով շատ ընկալելի արտահայտություն օգտագործում, դատավորը չպետք է նաև քնածնի գործերը։ Ցավոք, այդտեղ Վճռաբեկ դատարանում մենք ունենք դեպքեր, երբ 3-4 տարի գործը մնում է դատարանի վարույթում առանց զարգացման, և սա որոյց եղանակով չի ազդում դրականորեն ոչ դատական իշխանության, ոչ մեր աշխատանքներին։ Հարգելի գործընկերներ, ինչպես արդեն նշեցի, որովիցը տեխնացույա կողմ չեմ արտահայտվելու, որովհետև գործ ունեն գաղտնիքի վերկության հետ, բայց պարզապես պետք է ասեմ, որ այս երակում ընդգրկված բոլոր տեխնացուները հավասարապես արժանի են, թե մասնագիտական և թե բարոյական և թե արժեքային առումով համալրելու Վճռաբեկ դատարանը և կրելու Վճռաբեկ դատարանի դատավորի բարձր կոչումը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ,